Also der Dennis Rodgers, ja, was soll man kochen, man für Farmerball Manchester United, also John Moss, Wetz. Man kann sagen, wir sind ein paar Tage, wir haben ein paar Tage, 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 ein paar Ես մեզ նոր խաղացող ենք առել, հենց MU-ից, տեսնենք ով է առել, ոս տեսնում եք Rashford-ը հլևոր առնում ենք, իսկ էլ անգան արդեն մերն է, ինք հիմա Manchester United-ում խաղում ա, նենց որ իրան դնում ենք մեր խաղացողների մեջ, որ դպերախ պրկես դնենք, Ibrahimovic, ne, ne, muž marči. U Elanga in da nemen kster. Je vůbec. Von sásle taktiky s pochylem, a u Berekian stěhtanenk. Ještě nelhanek. Jan da nemen kes Marton. Štěn, Jan kvůš mekdel Manchester United ischen. Beste. Խաղում ենք հիմա, ստեղ մտնում ենք մեր միսիաները հերթական ենք, ժողովուրդ ջան, հլևոր Նեյմարն չենք կարա առնենք, որտեւ մեզ շատ փող չունենք դրա համար, հիմա փորձում ենք բոլոր միսիաները անել, որպեսզի բացենք մեր 140, չէ, մեր ինչքաններ ուզում, 40 ժետոնանոց բակը, դրա համար հիմա պտեսի խաղանք, որ ոնց որ դրանք ունենանք, Elanga-ով ենք խաղում, ստեղ թեթևվում ենք սենց, ստեղ սենց օդ ենք անում, գոլ մտավ, բայց մեր ուզը ստեղը չգնաց, խփեցինք, մեկ էլ ես մի վերևի մասը, չկպավ, վերջը ուժում, ես միսիան արեցինք, հանցանք հաջորդին. Online պտի խաղանք ժողովուրդ ջան, հիմա տերնանք կարում ենք հաղթենք թե չէ, 30,000 տալիս շատ լավա մեր համար, հետի մեր համար դաժրա հիմա 100,000 նա շատ փող, հետի շատ լավա մեր համար, ողջում ժողովուրդ ջան, հիմա տերնանք ում դեմ ենք, Liverpool-ը դեմ ենք ժողովուրդ ջան, շատ լավա, մենք արդեն մեր ստատիստիկան շատ բարձր է, 111, 110, 110, այդ է շատ լավը, 110 պլուս են, այս ինքն բոլորն են, հանաս որ հեշտ կնել է, երևի իրանց կրել է, իրակոն տերևմ, որ մերնից լավն է, հաստատ ջոխը վրտ, բայց դե խաղում են գնաց, մենք ենք սկսում, Իբրայմովիչը պասը չի հասնում, Սալիբա, Մագուեր, Մագուերը իրան լավացուցատ վերում, ժողովուրդ ջան, Սալիբան նույնպես, տավենցյան, Մագուեր, գնացին, Elanga, Ronaldo, Ibrahimovic-ին, Cristiano, գոլ ժողովուրդ ջան, Ronaldo-ով գոլ են խփում, նշում է իր գոլը, գնացինք հաջ առաջ, իրան պատ կատերանում, վեստի իրա վեջ ինչի ու թարսվարցրածը խոպում ու մալատեց, Լիվերպուլին այսօր պտի ոչ ընչ ասնենք, գնացենք հետ, տենանք ինչը մեզ ծույս տալ, ոպա, Գոդվին, գնացենք, ըհը, Բրունո Ֆերնանդես, մեզ կողը խոպեն իմա, ծոր են խպում ժողովուրդ, շատ լավա շատ լավա, Ռաֆայել Լեաո,
Абсолютно карпи, на этот же пошел уже холодно. Слышь, путер, ара. Магуэр. Салиба. Кино выкатерец. Молодец, Вандерсар. Молодец. Салиба. Лего. Салиба. Криштиану Роналду. Ибраимович. Мезрец Аль-Халумен. Хпецин Чкарцев, Пофицин, молодец. Ибраимович. Роналду. Ибра, гнат, давай. Или мы подлеста остав. Цвист Туркес. Чампус. Айсенс Халумек. Ибраимович на голах. Роналду Чика, мы там телеса пижал, учим, это Ибра, нога. Эрку зражал, учим. Гнатсин Карач. Երկրորդ խաղակեսն է։ Ահա։ Դավաց է խաղացեք։ Քրիստիանո Ռոնալդո։ Դա մեր ամենակարևոր խաղացողը, ամենաուժեղ խաղացողը հիմա Քրիստիանո Ռոնալդոն է։ Ես որ Гнат, гнат, Ибрагимович. Гнат. Бернардо Сильва, Бруно Фернандеш, лавна. Гнат. Мортмек. Эйланга. Эсмега, это мэкс. Ара, цапуфтель, ара. Сыр дебил хагацов экзамен дыре. Սրան կարելի է հանել, ուստիմ են, լավ տենենք ես իրոն ծախաղում, ինչ որ ավոլ գիտո ես իմ ինչը, չէ էլ է ժով լովը, գործրես պես լավ պահեց, ստե ստեքից աղբերակում, ուայս ուկցից, Բերնանդո Սիլվա, Բրնո Ֆերնանդես, Բերնանդո Սիլվա, միշտ խառն եմ երկուսին ժողովուրդ, ոնց անավար հիշեմ, արա, որիս ինչ որը, կրտուստը, խպե ժողովուրդ, մայս ոսին խենը, երեք մեկ սարքեց, բայց դե, հա, աղպեր, դու ես որկս, հազիվ էլ մի գոտքոր խպեցիք, Հիմա Քրիստիանո Ռոնալդո գնաց, բայց հիմա ատեղ պես Ռոնալդո, մենք էտ գոլով չենք սահմանափակվում, Բրունո Ֆերնանդես լավն է, գնաց Կրեսպո, արես ինչը, ուստել է, էլի գործրինք ժողովրդ, Ես էլ երկրորդ գոլը, որ այս ինչ խայտարա գոլը ժաղը, վրատարը պահեց, բետ գոլ մտավելի, երեկ երկու եսի արդեն լուրջը, բնաց որ պտետ են կարջ, գրիսպը վազիր, մեր նա գնդակը, իբրը, իբրը այդ եմը չվ չի կարը, արը, Ժողովրդ իպրոն էլ չէ խաղացեմ անչատակ յունայտիտում, առա չիշտա, առա պախիմ ես իրան ուզում հաղայն։ Իպրան էլ է խաղացեմ անչատակ յունայտիտում, ուժը խաղացող անս ու իրան էլ են թողոլ, որ ժողովրդ իպրոն էլ չենք պանանի, իպրան էլ է խաղացեմ անչատակ յունայտիտում,
Թող Ռոնալդո հետ սամենն եմ նրան, չինչ մեջ չի խանգարում։ Ժողովուրդ, ասի մեզ միսյոններս տեղեկանում ենք։ Իրեք հոր հազար տզեց ուստա։ Նոր տակտիկա են գացում, բայց ասի մեզ դեպե չի։ Հա, սկսենք։ Ահա, այստել ենք վեկալում։ Տաղեք ունեմ, 50 ունենանք։ Սյո չեմ ժողովուրդ, 25 է տվես։ Գնացինք։ Ժողովուրդ, դերեք լակ բաշանթակրվեք ալիքին, մեզ ես ակաունտը մեր բախտը միշտ բերում համարյա, անենց որ տենանք ունես տեղից ինչ կլինի, դա բայց մետ լավ բան։ Կանտանն էլ բանում խաղացը չէ, ժող United-ում գրեք կոմենտում, չեմ հիշում, բայց ոնց որ ինքն էլ խաղացը։ Տենանք ու մատալի, բաշանթակ վե դրեք լայք, մենք բացում ենք։ Հուհ։ Միլիոն է տալի, ոչինչ, լավ, ժողովուրդ ջան։ Հետո մենք էլ հենց մեր մոտ եղավ, էլ մենք բացենք, ոչինչ։ Հելը որ 1 միլիոն է տալի, ոնց որ լավ է։ Սանք վեկալում ենք, ստեղ տանանք իշվոր բան կարանք վեկալանք, հա, ստեղ եսենք վեկալում, ժող կողա մխիտարյանի վեկալենք, ու պրոստ ինձերեսի համար, ոտեմ ինքն էլ է խողացը, մեր հայնը վերջը վերջել է, էլ է մետ պազիցյա ծապ, Ատե մեր մխիթերանը խաղացել է United-ում։ Ուրա։ Ուրա ես է մխիթերանը։ Ատ չենք կարմարան, մի կիշ չէ երիքում։ Ատե երիքում է։ Չէ երիքում։ Երկոր հազար չէ երիքում, ժողովուրդ։ Բայց դեմ խթերն հաստատ կարենք, խոսք եմ տալի։ Մխիթերը, մխիթերը, ոնց կարանք մենք 2000 ունենանք այսօրվա մեջ, ամբողջ մխիթերանին առնենք։ Էստի 20000 անով, էստի 30000 անով, էստի որ ստեմ միսյաներ կան, տենանք։ Հա, կա։ Այսօր մխիթարյանին առանք ժողովուրդ։ Դեքելը ընդեղ ես միսյան անլանենք, ես վսատըքը։ Ու գնանք արդեն օրլան տրշենք, հա։ Վսատըքը, տաք։ Իմ շանսերը լիրա շանսերը։ Մխիթարյանին առնենք, չէ ժողովուրդ, մի հատ դրնենք էլի։ Երկու ցափով տակտիկա խաղալ, դա երբ ավելի վիգտնի է, ասենց ասած։ Կամ զամեն դնենք Մխիթարյանին, հետո կարող կանենք։ Ես մոռացել եմ, որ ժողովուրդ Իբրեմովիչը խաղացել է բանում United-ում։ Լավնա։ Գնաց Սաուլ։ Էլանգան իրա մաքսիմում ածուս տար ժողովուրդ, մալատեց։ Քրիստիանո Ռոնալդո։ Դա Ռոնալդոն է շտրաֆն է խփում, էլով պետի խփեր։ Բրունո Ֆերնանդես։ Էլանգը։ Էլի խփեցինք։ Իբրայմովիչ, միատել ենք խպում, Իլանգը, սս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 
ও মতিকের রোনাল্ডো রেসিংহাসটা জোকিংকে গোলি তার বেরুছাম রোনাল্ডো বলে সলিউট ক্যাম্প তির সুতরে জোরদ Յոթը գոլ էին տարբերության, մենք անցնում ենք էս խաղացողին ու այդ մենք առնենք Մխիթարյանին, գնացինք, ես երկու հատ միսիոնը լարեցինք, ջան տզեց, վեկալում ենք, 1 միլիոն տվեց վերևից, Մխիթարյանին առնենք ու հավաքենք Նեյմարին առնենք, հա ժողովուրդ, Սիկստեղ երկոր ազոլ ստտվեց 8 միլիոն արդեն հայուր հետց հայուր հետ դա չտեմ Մխիթարյանին պտե ավնենք ժողորդը ուրա Մխիթարյան աս Մկիտարյան գտետի Մկիտարյան աս աստեղ պտի լնի առատ բան չեմ նշը ծապ Ես դա Մխիթարյանը Մեսին ասենք Նեյմար Մխիթարյան ժողովուրդ դեմ Նեյմար ավելի ուժեղ է բայց դե մեր հայնը պետք է առնենք Ալ Ռաշֆորդը չի առնցվե ցավալի է բայց դե սպասենք Սյո Մխիթարյանին առանք Ռաշֆորդը հələ պետք է առնես, տենենք կարում ենք առնենք թե չէ։ Սա ուզում եմ հələ տենենք, ուզում եմ փոխեմ տակտիկան։ Երկու ցափով խաղանք։ Ցոպերն էլ հա ունենք, չէ՞։ Երկու ցափով մենք տակտիկան ունենք։ Աշկես չունենք ժողովուրդ։ Նայսա։ 4-2, 4 14 ուրով են պտի հասնեմ միջով Իսկ մենք ինչքան ենք Մենք հլը 10 ենք ժողովուրդ ցավոք սրտի Բայց դե մենք են հարիվները չենք որ չդնենք մեր Հային ասենք Գնացինք հայի ջան հլը մտի Դնենք ինչ ես կարում անես Սյո ժողովուրդ Մխիթարյանն էլ մեջը գնացինք Հիմա խաղում ենք երևի Ռավնայգրա Դե բերեք այսօր դառնանք ու արդեն պրոֆի մեկ գնացինք Մխիթարյան պատի մորթ ենք չգիտեմ ախպեր Դենք Մխիթարյան ինչով է լավ Մանչեսթերական դերբին է ժողովուրդ ջան Դենք ոնց են կարում մենք ենք կարում թե Սիթին է կարում Սատանանները ոնց որ ընդեմ բան քաղաքացիների ասած ասած իրանք է Ռոնալդոն են զորեք մենք էլ ունենք, Մխիթարյան ունենք գնացինք իրանց նպատակը ապա մեզ անցավ ստղեն մեր նպատակը դավայ գցի Մխիթարյան գնաց դավայ
Da wird dann gemacht, oder? Ronaldo wohnt kaputt, ich kusse nur Kohl kaputt. Stable Kohl ein selber, das ist lustig, nur der Rara kam. Hülle. Wohnt ausgesetzt, ich kusse mich auch kaputt. Maler des Verlustes. Genazin, Saul, Hasler. Maguire, Maler des Креспо. Все готовы. Харь. Хпеце мешок. Лавбанчика. Роналдо. Он цель тоже. Роналдо. Челяра. Ченкар Мульсан Зерес Харнанг. Сити Мужера. Лур де пост в этих сынках. Махитайран, Ибраймович. Креспо. Ворвар Ансат Сейрен, Шат уже Севи Мортумер. Ибраймович. Мальчик Индакапса. Давай, могу я. Роналду и Чарли, короче. Тиаго Талот, Магуэр. Не знаю, как он так. Шабер Врача, Жога Вурта, Сити, Темпогола. Тиаго Талот, Креспо, Ибраймович. Арча Санг. Ну, махитерн, давай, нам банально. Фава, синчо. Роналдо. Ибраймович. Креспо. Гнас. Роналдо. Турикунду. Ора офсайдер. Левон сдарится. Санкалинич за форт с родками. Махитайран лавна. Роналду. Дубэл. Линч за Веллинган. Ассистарец. Роналду на генец. Пусто. Ибраймович. Мерна Гендака. Креспо. Ибраймович. Ара Делихт. Йоко Талат Хаси Хаси Хаси. Макуэр. Конусру Гендака. Геннацинг. Элага. Тувой. Он целес. Могу ранелес он целес. Он сонг. Роналдо Хейтрик. Кеннацинг. Хлеб между ног поставит. Хопинг. Чаш рот. Солипа. Кахело.
Чичко Хеслер. Войеску? А если ты еще один орень? Это ты вейкал легенда, когда я на время жил. Кристиану Роналду? Махитайран? Ибраймович? Nothing. Куда я рос на шоу? Все же лучше, кретинг. Ере кирку. Добро. Верстин Мэг. Есть еще Толли. Англия. Ну. А, Лахарики нет. Здесь Лахарики. Мэтлинг мэттэнэн гэндэг Харри Кейна гарм цахэн гэжу Нэс тэвмэч Лэнээнг Май гэрэгэ Кэн кэн Нэс гарм цахэн гэжу Нэс гарм цахэн гэжу Срэнгэр цахэн гэ Хэма инчэн гэнэн Сүбэс хоя чэ Сейчас есть хойка, наверное. Это захва. Ура, ловил хирош, вроде ничего не морнинг. Чем захвам, шох, просто. Ура, на шоткам, без просто чьи захвам. Шох, чем берег, мятель, хаванг. А, че, лав, шох. Шот, калин, миша, профи, мекель, не ле. А, на свой шох, чем, не ребе, сурес, канав, сама, на пакванг. Это рарак, миг, мехитаджанин. Аранг Эллангайн, волон курикусный Манчестер Юнайтед ум хохотсерен. Мурацел Эвор Ибраймович не лехохотсерен, ненс вор. Ирек дирка мурацел вор Манчестер Юнайтед иш чен, жоу вор чен. Ездет хоскам тали хастат менг Арно Генг. У дейн шоу чен зерете ез харчер зерон. Бажан такырве калекин, лайк дырек, гаханди бенг.